բոլոր հիվանդների, բոլոր վիրավորների համար ամենաբարձր մակարդակի պայքարն է գնում, բոլոր հնարավորությունները կիրառվում են, բոլոր հնարավորությունները մոբիլիզացվել են, որ հնարունս արագ ապակին ենք եւ ծայրահեղ ծանր հիվանդներից բազմաթիվ դեպքեր ունենք, որոնք արդեն ապակինման շրջան են մտնում, կայունացել են, դեպի դարել են կայուն ծանր, եւ իհարկե դեռ վիրավորներ ունենք, ում համար դեռ պայքարում ենք, որ կայունացման շրջան մտնենք, բայց նրանք գնալով ավելի ու ավելի փակասում են, հաշվի առնելով, որ շատանում է կայուն հիվանդների, կայուն վիրավորների թվականակը։ Այսինքն բժշկական օգնությունը հասնում է իր նպատակին եւ վիրավորների վիճակը գնալով բարելավում է։ Պարոն նախար, կան հիվանդներ, ովքեր ճիշտ մեկը հաստատ կա զինվորներից, ով պրոտեզավորման կարիք ունի։ Արդյոք կա արդեն հիվանդակ լինի անվճար, թե պետպատվերի շրջանակներում։ Ուրեմն բոլոր այդ խնդիրները միանշանակ պետությունը այդ հոգսը վերցնելու է իր վրա, եւ այդ հարցով եւս զբաղվում ենք, բայց դեռևս ժամանակավոր է այդ հարցը քննարկել, հաշվի առնելով, որ պետք է այն փուլը լինի վիրահատությունից հետո, երբ արդեն հնարավոր է այդ պրոտեզավորման մեխանիզմները կիրառել եւ առհասարակ քննարկել ինչ տեսակի պրոտեզներ կլինեն, բայց այդ բոլոր խնդիրները մեր ուրեմն ուշադրության կենտրոնում են եւ միանշանակ լինելու են պետական անուններքում։ Իսկ Ստեփանակերտից անհրաժեշտություն կա՞ էլի վիրավորների տեղափոխել Երևան, թե այնտեղ նրանք արդեն ստանում են համապատասխան բուժում ու անհրաժեշտություն չկա ավելի, ասենք, մասնագիտացված բուժում ստանալ։ Առհասարակ տեղափոխման բոլոր խնդիրները միշտ լուծում է տեղափոխող կողմը, եւ մենք ամենօրվա կոնտակտի մեջ ենք, անգամ օրական մի քանի անգամ Լեռնային Ղարաբաղի առողջապահության նախարարի հետ, եւ բոլոր խնդիրները, եւ տեղափոխման հետ կապված, եւ մարտակարարման բժշկական ներուժի հետ կապված միանշանակ քննարկվում է եւ ըստ անհրաժեշտության իրականացվում են։